Երեխեք, ուրեմն Սամին կանչել եմ հատուկ, որ միասին սուրճ խմենք, ու իրա համար այս պաղպաղակից եմ վերցրել, որ ինքը փորձարկի, ու ամենակարևորը Սամվելը ասելու է իր անկեղծ կարծիքը։ Ես ու Սամը սուրճ ենք խմում, նայեք երեխեք, էս Սամի սուրճն է, սա էլ իմը, մեջն են սիրուն սիրտի կերես ինչ թոռով։ Լավ, երեխեք ջան, հիմա Սամը փորձարկում է ու ասի իր անկեղծ կարծիքը, գնացինք։ Մի քիչ մեծ փորձարկի, որ համը լավ զգաս։ Ինչ։ Արտամոտ սառեց։ Արտամոտ սառեց։ Սառն է, հա, շատ ինքը։ Հա։ Սառը չի, ես կերա։ Вообще սառը չէր սա։ Աղի է։ Լավ էլի սա։ Երդում եմ։ Ես նոր եմ փորձարկի, աղի չի կա։ Ահա աղի։ Երդում եմ։ Ընդհանուր համից խոսա, ընդհանուր ոնց կբնութագրես։ Մի հատ մեծ կծի, այստեղից կարող է, այստեղից կծի։ Նայեք, Սամս իմ նման սուրճ է խմում։ Հա։ Այ վառած։ Սամը Սա քո նավսն է։ Ահա, լավ, փորձարկի մատ, լավ, փորձարկի համա։ Հա։ Ոնց կգնա Աղի է։ հատս։ Սամվել մորոժնի ոնց աղի կլինի։ Դե աղի է, չգիտեմ։ Լուրջ աղի է։ Անկեղծ եմ ասում։ Այսինքն չհավանեցիր։ 7-ից 10։ Այսքան փորձարկողներ եղել են, մեկը չի ասել, որ այս պաղպաղակը աղի է, Սամվել։ Ես Նորից փորձի, նորից փորձի։ Այս կանաչ աղի է։ Ա, ուրեմն կանաչներն ա աղի։ Հարգելի պաղպաղակ արտադրող ընկերություն, ինչի՞ եք էս կանաչները աղի արել։ Խես ասնեմ։